Գիտես, շատ հաճախ ասում են՝ ընկերը դժվարության մեջ է երևում։ Վերջերս ես հասկացա, որ դա այդքան էլ այդպես չի։ Դժվարության մեջ ընկեր մնալը բավականին հեշտ է։ Կանգնել կողքդ, մխիթարել, ասել՝ լավ, դե հիմա դժբախտություն ա եղավ, անցավ, բան, էսպես։ Ամենադժվարը ուրախության պահին ընկեր մնալն է։ Երբ որ ընկերոջդ մոտ ամեն ինչ լավ է, ինքը հաջողում է, ինքը մեծ հաղթանակ ա ունեցել, ու դու որպես ընկեր պետք է ուղղակի իր համար ուրախանաս։ Ոչ մի բան քեզնից չի պահանջվում։ Ուղղակի ի սրտե ուրախանալ ընկերոջդ հաջողության համար։ Սա շատ դժվար է։ Շատ ավելի հեշտ է, երբ որ ընկերդ դժբախտության մեջ է ու դու ասում ես՝ դե ոչինչ։ Հա լավ, սա էլ կանցնի։ Մի մտածի։ Ու որ քո կյանքում ամեն ինչ լավ է ու դու պիտի ընկերոջդ ուղղակի գրկես, բան, մխիթարես, վայնախանձ ահավոր բան է։ Տեսեք, Պողոս առաքյալն ինչ է ասում. ուրախացողների հետ ուրախանալ, լացողների հետ լալ։ Ուրախացողների հետ ուրախանալը երբեմն շատ բարդ է։ Հաղթանակը կիսել, հաջողությունը կիսել։